Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորի։ Եթե հարցեր չունենք, 2025 թվականի ապրիլի 29-ի նիստը համարենք բացված և անցնենք օրակարգի առաջի հարցին, որը վերաբերում է հերթական նիստի օրակարգ հաստատելու մասին։ Եթե հարցեր չկա, դիմենք քվեարկության։ Կա՞ հարց։ Հաստատում եմ։ Ովքեր են կողմ։ Պարոն Թամազյան, հարց ունենք որտեղ։ Հա, մի հատ հարց ունեմ, այդ Լուքանաձորի ջրագծի հետ կապված, ինչ ընթաց ա եղել։ Նախկինում վերանորոգել են, հիմա էլ վերանորոգման կարիք ունի, որպես կենցաղային ջուր ա օգտագործում։ Տրուբեյքի մասը փոխելու ա։ Այս նախկին տրուբեյքերից մեկի տակ կա, հիմա խնդրում ենք ավագանով անցկացնենք այդ մասը, հանենք այդ մի 100 մետրը, որ կարողանան դրան վերանորոգել։ Ինչքան մասը պիտանի կլինի, մի 100 մնաց։ Չօգտագործող խողովակը, Չօգտագործող խողովակ, կամ անում են հիմա, որ այդ Լուքանաձորը ցանցը վերանորոգեն։ Շատ ինձ հարց ա, Լուքանաձորը շատ մի բարձր կարող ա։ Եթե առարկություններ չկա, ժողովուրդ, որպես օրակարգի 10-րդ հարց ավելացնենք, որպես հրատապ։ Որ մասից ա, Թամազյան։ Դիմաց դոշից է։ Լադարանցի դե մենք հին ճամփեր որ գնում ատեն հանում ենք։ Բանի քշտին սուրուլակ մը տրակած ա։ Շատ հինգից ա, էլի, շատ։ Այդ որն է, որ չօգտագործող մաս կլի, գնալ, բան է, սուն է օգտագործել գերեզմանի զապորի կլի, վարունի կլի, գրել ենք կլի, որ դեր հայրս ստախ չի օգտագործել, պիտանի մասը օգտագործել, որ չի Լավ, այդ դեպքում օրակարգը նորից դնենք քվեարկության, ովքեր են կողմ օրակարգին, որպես 10-րդ հարց ավելացած, դեմ, ձեռնպահ, Տիկին Բեգլարյան, դուք Կողպետ հանդարտություն։ Կողմ ես, կողպետ կապված հաշվի։ Անցնենք օրակարգի երկրորդ հարցին, զեկուցող Կարեն Աբելյան։ Вообще, Նախատեսվում է կառուցել բենզալցակայան տարածքում։ Հենց մայրուղու կոչագործման հատվածում։ Դրվել է հանրային լսման, բողոքներ, Չէ, հարևանությունը բան է, չէ, կարևոր է, խնդիր չի։ Չէ, դա ամենամոտիկը նշան Շենքան դա ինչ-որ խնդիր անցել բան։ Որ մասում է, Կարեն։ Մատի սուպերմարկետի հենց կողքը։ Տնից ինչքան այ Սուպերմարկետի կողքը։ Նորմ էր դա, եթե նորմ էր, Չէ, նորմ էր, ժամապատասխան է, ամեն դեպքում չէր ասում, փորձաքննության Հա, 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 հենց հա։ Եթե այլ հարցեր չունենք, օրակարգի երկրորդ հարցը դրենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, շնորհակալություն։ Անցնենք օրակարգի երրորդ հարցին, զեկուցող Գաբրիելյան, խնդրեմ, բան։ Առաջարկում է տալ համաձայնություն անվտանգության պայմաններից ելնելով թույլատրել հատել Նոյեմբերյան համայնքի Բագրատաշեն բնակավայրի 5-րդ փողոց առաջին փակուղում գտնվող 4 չոր տույա տեսակի ծառերը։ Հատված ծառերից առաջացած բնափայտը որպես վառելափայտ հատկացնել համայնքի Բագրատաշեն բնակավայրում բնակվող անապահով ընտանիքներին։ Պարոն Անտոնյան, ինչի մասին է խոսքը, խնդրում եմ։ Վերևից զբոսայգու տարածքում ա, որ բաներ են եղել, երեխեքի համար այնտեղ կառուցել, նմանատիպ բաներ ա ստեղծված, այնտեղ էլ չորացած, այս աստիճան շատ ջուբանի չորացած ծառեր, մեկն էլ թեփ էր ա։ Այն որ Բագրատաշեն մտնում ենք աշտերի վրա, այն փոքր մասին։ Այդ օգտագործվելու ա որպես Անապահովներ։ Անգամ վառելիք էլ չէ։ Եթե կուզեն, կտանք իրենց։ Որ մենք մաքրեցինք, մնացել է դրանք, չորեր ա, հա։ Մեր ժամանակ էլ ենք կտրել, բայց մեր 4 հատ շատ չի հատկապես։ Եթե հարցեր չունենք, երրորդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի չորրորդ հարցին, զեկուցող Գաբրիելյան։ Հարգելի ավագանի, առաջարկում ենք տալ համաձայնություն, աճուրդային կարգով օտարել Նոյեմբերյան համայնք, գյուղ Ոսկեպար, 2-րդ փողոց, 3-րդ նրբանցք, 1/4 հողամաս հասցեում գտնվող 0.072 հեկտար մակերեսով բնակավայրերի բնակելի նշանակության կառուցապատման նշանակության հողամասը։ Օտարման մեկնարկային գին սահմանել 100 ՀՀ դրամ 1 քառակուսի մետրի համար։ Այս մի հարց տամ, էլի։ Որ ասել ենք, այդ ատյոքներ չի, այդ ծրագրերի հետ կապված մենակ Ոսկեպար, Ոսկեպար, Բաղանիս բացառությամբ այդ երկու գյուղում մնացած բոլոր տողերը աճուրդ մրցույթ դադարեցված է։ Բայց այս երկու գյուղում ծրագրի հետ կապված, զուտ են նրա հետ կապված, որ մեր ծրագրի մեջ է, մարդիկ պետք է առնեն, որ շահառու են Մենակ Ոսկեպար Բաղանիս։ Ոչ, վարչականության փողը։ Բան ունի։ Ոսկեպարից է նունեին։ Նունեի։ Նա տուն էլ չունեն նրանք вообще։ Մենակ հիմա ուզում եմ տալ, որ Հա, եթե այլ հարցեր չունենք, օրակարգի չորրորդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ։ Դե ձեռնպահ չունենք։ Շնորհակալ եմ, անցնենք օրակարգի հինգերորդ հարցին, զեկուցող Արծիվ Ամանյան։ Հարգելի ավագանի, նախագծով նախատեսվում է Մեմբյան համայնքի ավագանի 2025 փետրվարի 29-ի Ուրանավշի վրա որոշումով համայնքի նվիրաբերել է 131 մակնիշի Գրանցման ժամանակ ավտոյի հաշվառման համարանիշը փոխվել է, հետևաբար անհրաժեշտություն է առաջացել, որպեսզի որոշումից հեռացնենք համարանիշի տվյալները։ Այդ տեղի բաժանը որ տվել են, Որ հիմա Տղավանի ավտոբնակում կային այդ մեքենայի մասին է խոսքը, ուղղակի այդ որոշման մեջ համարանիշը սխալ են տվել, հիմա նոր համարանիշ ունի, արդեն ձևավորել։ Այս որ այվաղ տվել են դա, թե սա Չէ, չէ, Փետրվարի Մեկը նա բացից տրվից է, սա Այս նոր են տվել աշխատող իրանց մեքենաներից է, երեկ էլ զորավարժություն են արել, կարող է Ֆրանսիայի դեսպանի ներքին գործերի կցորդն է եկել, պատասխանատուն, որը ստավայրը Թիֆլիս է։ Շատ գոհ մնացին։ Այդ ամեն ինչ Կամավորական է, չէ՞, լինելու ինչ որ կամավորական ջոկատ է ստեղծվելու, որտեղ Այդ առաջին գոնե խիստ անհրաժեշտ բան հասնելու։ Այսինքն չի իրան, չեն վարձատրվում, դեպք եղավ, գալիս են Հիմա մենք պետք է մտածենք երկու տարվա բյուջե որոշակի ինչ-որ բան, գոնե վարորդին եւ մի հոգի որպես դիսպետչեր կամ պատասխանատու ինչ-որ աշխատավարձ կարողանանք հասնել։ Այս հարցը նախատեսել է, բան, Մարանը, ավտոյի վարորդ է, մենք հրամանատար ընդունել։ Հա, հիմա դե Հետո մենք առաջարկություն արեցինք գոնե դեպք լինելու դեպքում ինչ որ փոխհատուցում արի, ոչ թե իրանք փող ստանան, քանի հատ դեպք եղավ, այդքան դեպքում իրանք փոխհատուցում արի։ Մեքենան կահավորել են ամեն ինչ։ Ձևավորված կա էլի մի քանի մարզերում։ Հա, այս երրորդ բան, թե չորրորդ բան։ Մշտական հերթապահություն։ Մյուս տարի ինչը Հիմա կապը ոնց է, դե Չաթի միջոցով հետո մինչև խորհրդարան գոնե 4 հոգու վարձատրենք, մշտական հերթապահություն։ Նա ճիշտ է, ցանկալի է մշտական հերթապահություն լինի։ Գոնե մի հատ համար ալի խոսի այդ ու մենք էլ պատահաբար կցրել է պարոն ռանդևուներ կամ կարող են զանգի կամ չգիտեմ թե ինչ որ Հիմա երևի տենց ենք անելու, որ տես մի քիչ կարգավորել, այդտեղ սենյակներ են վերավորոտի ծրագրով համատեղ։ Կարմիր խաչի հետ համայնքապետարանը։ Կարգավորում ենք սենյակը, ամեն ինչ տեղը ենք պատրաստենք, որ իրանց դիսլոկացիայի տեղը միշտ ունենան։ Տակ բոքս պետք է լինի, դե ասում։ Անում են, սա անում են։ Անում են, չէ՞։ Հա, դարպասները փոխում են, հա, ճաղավանդակները, դարպասները փոխում են, տակ բոքս են սարքում, վերևից քարտոֆ դրել կա, այդտեղ պիտի վերանորոգեն, վերջ նորմալ աշխատանք։ Իր ամեն ինչը պատրաստում են։ Եթե հարցեր չունենք, հինգերորդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ։ Մենք ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի վեցերորդ հարցին, զեկուցող Արծրուն Կանանյան։ Խնդրեմ, պարոն Կանանյան։ Հարգելի ավագանի, նախագծով նախատեսվում է Կանանյան Ռաֆիկ Անտոնյանի պատգամավոր Մերսեդես Բենց 263 55 RS 797 գումարը կազմում է 280,677 դրամ, որից 58677 դրամը տույժ, մնացած գումարը 232,000 դրամը մայր գումարն է։ Վերջինս պարտավորում է վճարի դեպքում Արդեն վճարել է, պարոն Հարությունյան։ Երեկ ինքը մայր գումարը բերել է վճարել, այդ մեքենան 18 թվից վաճառել է, ու ենթարկել։ Հիմա ինքը ուզում է խոտանի մեքենան, դրա համար դիմել է մեզ։ Մայր գումարը բերել է վճարել, այս 50 քանի հազար վերջին։ Եթե այլ հարցեր չունեն, 6-րդ հարցը մնանք քվեարկության կողմ։ Դրանք ձեռնպահ չկա, շնորհակալություն, անցնենք օրակարգի 7-րդ հարցին, զեկուցող Ռաբենյան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն սպառման որպես քաղաքացու սեփականություն քարտեզագրված Նոյեմբերյան համայնքի Նոյեմբերյան քաղաքի վարչական տարածքում գտնվող 0.56 հեկտար նպատակային նշանակությունը գյուղատնտեսական, գործառնական նշանակությունը վարելահող հողամասի նկատմամբ ճանաչել Նոյեմբերյան համայնքի սեփականության։ Տուների հանդուգն է։ Հենց Սամվելի գյուղն է, գցել է Ուշիան, մեծ մի Սամվելին դուրս է մնացել, Սամվելը հող չունի, պետք է համայնքային ճանաչենք, որ նորից տանք Այնտեղ երբ որ մի կտան, ժամանակ Իսկ մեկ սեփականաշնորհվելով իր Իշյան Գուշի բանը տենց իր հետ իրեն գալել, նրանցը քիչ բանա էր, դեր որ կարագան հանվել է դրանից։ Ասել է, ասենք, բաների որպես Գուշի մեծ Համեկ իրանց բաժինը գիտեն, իրանք գիտեն, որ Եթե այլ հարցեր չունենք, օրակարգի 7-րդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ։ Անցնենք օրակարգի 8-րդ հարցին, զեկուցող Արարատ Գալյան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն Նոյեմբերյան համայնքի Պտղավան բնակավայրի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող 3.39 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նշանակության հողամասը, նպատակային նշանակությունը գյուղատնտեսական, գործառնական նշանակությունը կորիզավոր, վարձավճարի փոփոխություն կատարելու համար գյուղատնտեսական նշանակության հողամասի վարձավճարը սահմանել 70,000 ՀՂ դրամ տարեկան։ Սա ամբողջ հողամասն է, չէ՞։ Ինչքան բան է։ Ինչքան է հողամասը։ 20,000, 3 3-4 3-4 հա։ Կորիզով 20։ 20,000 Սա 3-4 3-4 հեկտար է։ 3-4 3-39։ Ինչ ամիս է դա 70,000։ Դե չի կարող է արտոնությունից օգտվի բանից, թե վարձավճարը հողին չի Տեսա, վարձավճար միջազգում է։ Այդ չի, պարոն։ Չէ, ընդհանրապես ազատում է վարձ։ Էս ինչ ա, հիմա չի իջնում որ ձևը, չէ։ Հնարավոր է բարձրացել է։ Կորիզավորը կարող բարձրանա, եթե կորիզավորը Հիմա բարձրացել է, քիչ է եղել այդ հողի վարձավճարը։ Հիմա քանի որ կուլտուրա բարձր բանի կուլտուրա է, Որպես բազման է ապակա։ Հա, բայց ինքը կարող է, էլի, հարկերից ազատ արտոնություն ստանալ։ Նորատուր, նորատուր սեփական չի, Վարձակալական հողերին չի վերաբերում։ Նայեք, ըստ էության, եթե վարձակալության տրված հող բոլորդ էլ գիտեք այդ պայմանագիրը, որ կնքվում է, պայմանագրի մեջ անպայման նշվում է օգտագործել ըստ նշանակության։ Այսինքն, եթե մենք տվել ենք վարձակալության վարելահող, այնպես չի, որ ավելի բարձրակարգ է դարձնում, բայց իրավունք ունի առանց համայնքի ինքը որոշի, որ այգի եմ տնկում, էլի դրա վրա։ Ուրիշ բան վարձակալության վերցնելու դիմումի հետ նշած լինի, մենք էլ ավագանու հետ համատեղ որոշած լինենք, որ այս վարելահողը հատկացնել այգի հիմնելու համար։ Այդ ուրիշ բան է։ Ըստ երևույթին կարա դա հենց իր պայմանագիր, ես չգիտեմ, էլի, այլապես դա կարող չէր առաջանալ։ Դե հիմա ասենք այդ հողամասը վարելահող է, չէ՞։ Եթե տրված պայմանագրի մեջ որ քեզ պետք է կետեր են նշվել, չէ՞, որ ասենք վարձակալը բացառապես այս նպատակի օգտագործել է։ Հա, ինքը դիմումի մեջ նշում է բնակիչը, որ ես ուզում եմ այս վարելահողը վարձակալեմ այգի հիմնելու համար, դուք եք մեզ չի արգելում, ավագանու իհարկե համաձայնությամբ մեր վարելահողը տրամադրենք այգի հիմնելու ու ինքն էլ հիմնի։ Արդեն գրանցվի որպես այգի, համապատասխան իր վճարների ավելացումով գնա այդ ընդհանրական։ Բացան դեպքեր մենք ունենք, որ այգի է ծնվել, բայց վիճելին է վարելահողի բանը։ Դե նույնիսկ կառուցավայրի։ Շրջադասյան արժեքը դե բարձրացնի, բայց դա բարձրացնի պլյուս ինքը արտոնությունից օգտվի։ Ես պարագայում ինչի ա դիմել, որովհետև եթե ծրագրման ունես, այնտեղ պետք է որ ամեն ինչ օրենքով ինչ կարող է։ Բայց մնացած բոլոր դեպքերում ով իր հաշվին անում է, ոչ դիմում է, չի ավաճում, արդեն Քանց թե վաղը կգնանք երրորդ հարց Տարբերությունը իհարկե մեծ է վարելահողի։ Լավ, եթե այլ հարցեր չունենք, հինգերորդ հարցը գնանք քվեարկության, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպահ, դեմ, ձեռնպահ։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի իններորդ հարցին։ Հա, բայց Անցնենք օրակարգի իններորդ հարցին, զեկուցում մուտքեր ավելան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն աճուրդային կարգով օտարել Մեմբերյան համայնք, գյուղ Ոսկեպար, 12-րդ փողոց, 11 հողամաս հասցեում գտնվող 0.20 հեկտար մակերեսով, նպատակային նշանակությունը բնակավայրերի, գործառնական նշանակությունը բնակելի կառուցապատման հողամասը։ Օտարման մեկնարկային գին սահմանել 100 ՀՀ դրամ 1 քառակուսի մետրի համար։ Ադամյան, ծանոթ եմ չհասավ մեկտերի, ձեռքերի անասնատերն իրենք։ Ժամանակ առել են, չեն ձևակերպել, հիմա նոր Մեր տարածքում են աճուրդային կարգով առնել արտադրամ ասում։ Ո՞վ է ուզում։ Թոթով։ Դա անասնաֆերմա ունեն, էլի, որը որ չեն ձևակերպել, այդպես մնացել է, բայց իրանց պատրաստած է։ Հիմա ուզում են նորից առնեն, հա։ Լավ, եթե հարցեր չունենք, օրակարգի իններորդ հարցը գնանք քվեարկության, ովքեր են կողմ։ Դեմ, ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 10-րդ հարցին, զեկուցող Վահագն Սաֆրյան, խնդրեմ, պարոն Սաֆրյան։ Հարգելի ավագանի, առաջարկում է տալ համաձայնություն Հայաստանի Հանրապետության պատմության Մեմբերյան համայնքի համայնքների կանազարգացման կազմակերպական միության կողմից իրականացող քաղաքապետի կազմակերպման և էներգիայի նախաձեռնությանը միանալու առաջարկը։ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Մեմբերյան համայնքի ղեկավարին 26 թվական նշանակել Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Մեմբերյան համայնքի կայուն էներգետիկ զարգացման և կլիմայի պահպանության գործողությունների ծրագրի մշակման պատասխանատու էներգետիկ կառավարիչ։ Հանձնարարել պատասխանատուին 2 տարվա ընթացքում Եվրոպական հանձնաժողովի քաղաքապետերի դաշնագրի առավել տարածաշրջանային ծրագրի և ընկերների աջակցությամբ դաշնագրի շրջանակներում մշակել Նոյեմբերյան համայնքի կայուն էներգետիկ զարգացման և կլիմայի պահպանության գործողությունների ծրագիրը, ինչպես նաև համայնքի կլիմայի փոփոխության հանդեպ դիմակայունության բարձրացման ուղղված գործողությունները և միջոցառումները։ Մանրամասնեք էլի։ Քաղաքապետերի դաշնագրի նախաձեռնությունը մեկնարկել է Եվրոպական հանձնաժողովի կողմից 2008 թվականին։ Դաշնագրին այս պահին անդամակցում ավելի քան 12000 տեղական ինքնակառավարման մարմին, թե Եվրոպայում, թե Հայաստանում։ Ու 2025 թվականից նախաձեռնության միացած համայնքները կամավոր հանձնառություն են ստանձնում, որ մինչև 2050 թվականը, այսինքն ռազմավարություն պիտի մշակվի ընդհանուր այս կլիմայի փոփոխության դեմ ուղղված, ու սա այս ռազմավարություն, որ պիտի մշակվի, կարևոր փաստաթուղթ է, ու հիմա Եվրոպայից եկող գրանտերի մեծ մասը վերաբերում է այս կանաչ էներգիային, թափոնների կառավարմանը, տարբեր բաների, շատ կարևոր է, որ համայնքը լինի և դաշնագրի անդամ, և ունենա այդ ռազմավարությունը մշակած։ Հիմա ստացել ենք առաջարկություն դաշնագրի միանալու, առաջ փուլով ավագանու որոշումն է, հաջորդ փուլով փորձագետներ են այցելելու համայնք, ու մենք քննարկելու ենք այդ ռազմավարության մշակումը։ Եթե ավագանու անդամներից կլինեն ցանկացողներ, ովքեր կուզենան մասնակցել այդ քննարկումներին, ես կարող եմ ծրագրենք, մասնակցեն, հարցերը փորձագետներին ուղղեն, իրենց ուզող հարցերի պատասխանները փորձագետներից ստանան։ Եթե հնարավորություն կա, ես կուզեմ մասնակցել, եթե Իհարկե կա։ Նույնիսկ բնակիչները կարող են մասնակցել։ Քննարկումները էլ էս Արևային էներգիայի վրա, չէ՞։ Հա, արևային էներգիա, թափոնների կառավարում, աղետների ռիսկերի դեմ ուղղված գործողություններ, ինքը ծավալուն փաստաթուղթ է, պարոն Աղամյան, դրա համար ժամկետն է երկարացված 2 տարի աշխատի, ընթացքում ջրաջրի կողմից էլ հայտարարված դրամաշնորհ կար, երբ որ մենք դիմեցինք արևային կայանի ու փողոցային լուսավորության, այնտեղ օրինակ կարևոր կետ էր, որ առանց նշված էր համայնքը արդյոք հանդիսանում է դաշնագրի անդամ համայնք, ունի արդյոք իր ռազմավարությունը մշակած, թե ոչ, այդ կարևոր փաստաթուղթ է, որը հետագայում նաև ֆինանսավորում ստանալու համար պետք է համայնքին գալու։ 2008-ին չէ, ասեք, գալիս։ 2008-ին է ինքը ձևավորվել, սկզբից Եվրոպայում, եվրոպական համայնքներն են ներգրաված։ Հայաստանում ո՞ր թվից է, գիտեք, ո՞ր թվից է ներգրաված։ Այս պահին տենց չեմ կարող ասել, բայց հա, իհարկե, ինձ փաստաթղթերն է, եթե նայել եք, ունեք, պիտի որ ամբողջ ինֆորմացիան տրված լինի։ Բայց այնտեղ մենք խնդիր ենք ունեցել, ժամանակին պայման ա եղել, որ պետք է քաղաքային բնակավայր լինի ժամանակին, երբ որ այս համայնքները խոշորացած չէին, այսինքն նրանք քաղաքներ էլ կարող էին դաշնագրի ունենալ, բայց մեր պայմանները Քաղաքապետերը էլի, հա, քաղաքապետերը։ Չնայած հիմա համարյա տենց բնակավայրեր չունեն, որ քաղաք չունենան։ Դե նախկինում օրինակ որ Նոյեմբերյան համայնքի էլ Նոյեմբերյան այրում համայնքները կարային մեծ հաշվով լինեին։ Ինձ թվում է այդ հարցին դուք պիտի պատասխանեք։ Ես եմ ասում, գաղափարը չեմ ունեցել սենց ծրագրի մասին, բայց դեռ այլ չեմ բարի։ Չեմ առաջարկել, որ Ուրեմն մի ծրագրի Ծրագրերի բաժին լավ չաշխատել, պարոն Պարոնյան։ Ես փորձել եմ, ես Ասինքն այն մեր անում իմացել ա, որ դա։ Դժվար։ Համայնքը մի դարք չի ունեցել։ Ժամանակ Ուզի ինչ որ մեկի լիազորություններ կդնի, ուղղակի մարդու դժվարի նաև այդ Մոտ օրերս այցելեցին Գիլոյանը և Հենց դաշնագրի համակարգով, Համակարգով, Մենք մեր համայնքում, եթե չգիտեք, ասեմ, որ մոտավորապես ունենք 500 կիլոգրամ ծառեր, հարյուրային տվող վահանակներ, 600 հատ են։ Ու մենք մտածում ենք, որ ամենաուշը գոնե եկող տարի, այս տարի, եթե կարողանանք այդպես մասնագետ գտնենք, ուղարկենք վերապատրաստման և այլ և այլ, նման մասնագետ ա մեզ պետք լինելու, որ այդ ամեն ինչը համակարգի, կառավարի և մենք ավելորդ կորուստներ չունենանք, որ այս պահին լինեն, որովհետև մենք չենք կարողանում արդյունավետ կառավարենք։ Նախ մի կամպանիա չի տեղադրել պետի, ժամանակի ընթացքում տարբեր դրամաշնորհներով, տարբեր կամպանիաներ բերել են տեղադրել, մենք չենք կարողանում էլի արդյունավետ կառավարում իրականացնել։ Հիմա որ մասնագետ ունենանք, որի գործը կլինի միայն այդ, այդ 600 կիլովատը որ մենք կարողանանք արդյունավետ կառավարենք, հաստատ մեր ծախսերն էլ կփակի, մի բան էլ ավել հնարավոր ա, որ համայնքի Այդ 600 կիլովատը, պարոն Աղամյան, 35 հատ ընդհանուր կայաններ են, որ տարբեր հզորությամբ են ու տարբեր բնակավայրերում տեղադրված։ Հիմա հենց այս ծրագրի շրջանակում նաև նախատեսվում է ձեր ասած մասնագետի վերապատրաստումը, ով որ պիտի զբաղվի այդ կայանների մոնիտորինգով։ Հույս ունենք, գոնե հունվարից ունենանք այդ մասնագետը։ Ոչ մեկը չի աշխատում այս կայանները, որ Չէ, այդպես մասնագետ չունենք։ Այդպես մասնագետ են, կուլտուրական դրդումը չի աշխատում։ Աշխատում է, հենց խնդիր ա տալի, մենք զանգում ենք, նա քանի որ վերջի ժամանակներում ա տեղադրված, պարոն ջան։ Մենք այդ կամպանիան գիտենք։ Զանգում ենք, այդ կամպանիան գալիս, ասում ա, կեսը փոխեք, էնը փոխեք, վերջ, իրանք մասնագետները գալիս են, փոխում են, աշխատում են։ Բայց մենք հիմա արևային կայաններ ունենք, երևի անհիշելի ժամանակներից տեղադրված ա, ոչ գիտենք ով ա տեղադրել, ոչ դա կարող ենք գտնենք դա, տեղադրել են։ Նորմալ չի, տեղեր ունենք, որ խնդիրներ ա տալի։ Հիմա ուզում ենք այդ մասնագետին, որ վերապատրաստվի, գա, համ նախ ընդհանուր օնլայն սարքենք, որ ինքը իր համակարգչի մեջ անդադ նայի, որտեղ խնդիր կա, որտեղ չկա, ու շատ արագ արձագանքենք։ Շատ դեպքերում մի ամիս տևում ա, մինչև մենք կարողանում ենք մասնագետ հրավիրենք կամ արձագանքենք։ Իսկ այս դեպքում շատ արագ արձագանքենք, որ խնդիրներ չեն լինի։ Լավ, դաշնագրին միանալու հետ կապված, եթե հարցեր չունեն, դնենք քվեարկության։ Ովքեր են կողմ։ Դեմ ձեռնպահ չունեն։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 11-րդ հարցին։ Առաջարկում է տալ համաձայնություն Արամ Ռաֆիկի Մխիթարյանին պատկանող, սեփականության իրավունքով պատկանող 0.52 հեկտար մակերեսով գյուղատնտեսական նշանակության վարելահողի հողատեսքը փոխադրել նպատակային նշանակությունը արդյունաբերության, ընդերքօգտագործման և այլ արտադրական նշանակության օբյեկտների, գործառնական նշանակությունը գյուղատնտեսական արտադրական օբյեկտների հողերի կատեգորիայի։ Պտղավանին ա վերաբերվում, Զեյթունի այգիները որում են։ Իրանց սեփական հողն են, այդ մարդիկ նպատակ ունեն արտադրություն ունեն, զեյթունի յուղի և վերամշակման։ Հիմա այս տարածքը ուզում են փոխեն արտադրականի, որ այդ արտադրությունը տարածքում լինի։ 5000 մետր։ Այո։ Ո՞վ է Ռաֆիկին։ Արամ, Ռաֆիկի Հա, այս շինությունը սարքում են 50 հեկտար ինչ-որ։ Այսօր մեր բանի էլ հորը տարածքից սա հավանում են որ անասնաշենք բաները սարքել է։ Այդ անասնաշենքը, ինչքան գիտեմ, սրա մեջ չի մտնում կոնկրետ։ Չէ, չէ, նրա կողքն է, էլի, բայց այն համար անասնաշենքի հետ կապված էլ վիճելի հարցեր են։ Հիմա սա այդ բանի հարցը չի։ Չէ, չէ, անասնաշենքի հետ կապ չունի։ Սա ուղղակի մտադրություն են փոխել, որ իրանք բան սարքեն, այնտեղ արտադրություն սարքեն։ Անասնաշենքը սրա մեջ չի մտնում։ Հետո կապի սա անասնաշենքը սարքել են, բան սպասել, ուրիշ է, Հա, սա կապ չունի, չէ՞։ Հա, որովհետև նա շենքի համար է։ Դե վիճելի հարց է։ Հա, Մարդն էս մոտ չի, չէ, հարցը։ Հա, եթե այլ հարցեր չունենք, օրակարգի 11-րդ հարցը դա իրականացան դրանք ձեռնտու չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 12-րդ հարցին, զեկուցող Սոս Մկրտչյան։ Մեր դեպի ժիտի օրերից մարդկանց սեփական այգիներից ուրեմն ջուրը հողատարել ու արտոնություն և երեխաքից Կոնկրետ չափերը գիտենք ինչ կան Սա ծածկագրերն է։ Վալոդիա Երեմի Մարտիրոսյանի հողերի մասին է, երկու ծածկագրով։ Չափագրում արվել է, էլի։ Գետը տարել է, որի տարած մասով մենք արտոնություն ենք ստանում։ Այս վերջի ջրհեղեղների մասին է խոսքը։ Բայց մենակ իրանք չեն, էլի, Եթե հողը չունի, պետք է Ոչ թե շատանալու, այլ շատացնելու։ Գետը քշել է մարդը, հողը տարել։ Գտավ իրը կա, հողը չկա, մարդը գույքար գետ հողի Հողի վարդ, դե սահմանում է չի, հողը հարկի չափը, ինչքան է, հողի չափը ինչքան է։ Կեսը տարել է, կեսը ուզում է, ոչ։ Այս ամենալքան վիճակ կա։ Ուղղակի Աղամյան ջան, եմի մեր դեպքի հիմնարկ չեմ ներկայացնում ես։ Բայց դեպքերնի 200 մետր տարածքը նույն 1000 մետրին ասել, այդ դեպ մի քիչ շատ է։ Կոնկրետ այս դեպքի 1000 մետր։ Ընդհանուր 5000 Սա մի տարվա համար, էլի մշտապես չի Հա, մի տարվա, այս տարվա։ Գոնե այս տարվա համար անկախ ամեն ինչ ճիշտ կլինի։ Հա, դե եթե 5000 դրամ, այդ դրա իմաստը ո՞րն է։ Այս դեռ շատ կա։ Հա, հարգելի գործընկերներ, այնտեղ շատ ունենք այս խնդիրը։ Ուղղակի սա կոնկրետ արդեն արվել է, ներկայացվել է, բայց հանձնաժողովը, համայնքի հանձնաժողովի նախագահ պարոն Բուդաղյանն է, մեր մասնագետները և մարզպետարանից էլ հանձնաժողովի անդամներ, երևի թե մոտ օրս այս եղանակային պայմանների հետ կապված է։ Կգան այն պայմանավորված, որ ծառերը չորացել են, թե չեն չորացել, մոնիտորինգ կանեն, նաև այդ հարցերը վեր կանեն, հավանաբար համայնքը կպատվիրի ընդհանուր գնան չափագրման, 10 հոգի են, թե 20 հոգի են, ումից ինչքան հող է պակասել, գնան չափագրեն, հետո մի փաթեթով ներկայացնեն, և մարդկանց հարցը կարգեն։ Նրանք այդի տարածքը ուսումնասիրել են, մի 10 հոգի նման արդեն իսկ հայտնաբերվել է, որ հողի մասը, բայց մտի ընդհանուր չափագրում արել, էլի, մոտավորապես դիմումի հիմա վրա չքննարկել, Դերեսում ամեն կա, կոտրված չլի, ցուցակում է։ Չեմ կարող, դե չափագրողը պիտի անի, Ուղղակի պետք է անպայման չափագրվի, սենց մոտավորապես չի դառնալ, էլի պետք է անպայման Բայց ասում ա, գալիս է չափագրում ա, ժողովուրդ, որ իրանից վերցրել են, ինձ եկել են ժողովուրդ։ Այդ կադաստրային ժողովուրդներն ամբողջ համայնքում է դա։ Համայնքում չամետ։ Հանրապետություն կար, բայց չգիտեմ մարզերով, մի քանի մարզում է։ Հա, այո, ձեր մոտ էլ է։ Վերջինը հող չի ունենում։ Խոստացան, որ 26 թվից պետք է տան։ Քարտեզագրում, նոր քարտեզագրում է 26։ Սա ընդամենը հարկային արտոնություն ենք տալի հիմա, բայց գլոբալ առումով լուծումը հանրաժողով կաշխատի, կվերջացնի, կդիմենք կառավարությունը ժողովրդին։ Լավ, եթե հարցեր չունենք, հարգելի գործընկերներ։ Օրակարգի 12-րդ հարցը դրենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Անցնենք օրակարգի 13-րդ հարցին, մի քիչ անց էլի նույն։ 13-րդ հարցում։ 13-րդ հարցը 7000 մետրի մասին։ Ինչ ասա, քանի տարի է, Այս մեկ կոնկրետ Ասում եմ, բանը, հեկտարը 50,000։ Մի քանի հող։ Պարոն Միկիչյան, հիմա էս անում ենք, բայց բերեք պայմանավորվենք, սենց մինչև հանձնաժողովը իր աշխատանքները չավարտի, ընդհանուր չֆիքսենք։ Հետո չափագրողի հետ չպայմանավորվենք, չպատմենք, դրան ընդհանուր ինչ խնդիրներ կա, մի փաթեթ սարքենք, որ մի փաթեթով այդ ամբողջ հարցին լուծում տանք։ Սա անհատական բնույթ չի լինի, որովհետև ես ասում եմ, Բայց չէ, սա անհատական է։ Սա մոտավորապես է կապը, մենք հաստատ չգիտենք սրա հողիցը 500 մետր ա տարել, թե 100 մետր ա տարել, սա մոտավորապես կազմենք սա։ Դե դրա համար էս փակեցեք, էլի, էս թեման մինչև ավարտենք, հետո նոր ավարտելուց հետո արդեն բան բերենք։ Լավ, անցնենք օրակարգի 13-րդ հարցի քվեարկության, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, ձեռնպահ ո՞վ է։ Երկրորդը։ 13-րդ հարց։ Շնորհակալություն։ Անցնենք օրակարգի 14-րդ հարցի, զեկուցող Զլապուտյան, խոսում եք պարոն։ Հարգելի ավագանի, առաջարկում ենք տալ համաձայնություն Նոյեմբերյան համայնքի քաղաք Նոյեմբերյան, նոյեմբերի 25 փողոց 64 խանութ հասցեում գտնվող բնակավայրերի հասարակական կառուցապատման հողամասը հասարակական կառուցապատման հողամասի և հողամասում գտնվող կառույցը կամ օրինականացնելուց և համայնքային սեփականություն ճանաչելուց հետո ուղղակի վաճառքով օտարելու կամ վարձակալության տրամադրելու համար համաձայն ՀՀ կառավարության 2000 թվականի 912 որոշմամբ սահմանված կարգի։ Ավտոզապչաստների խանութն է, Գեորգիի տղի։ Իմ խանութն է, հա։ Գեորգիի տղի։ Վերջապես 10 տարի հետո հասավ ավագանի հարցը։ Ռոման ասել, ասել, սուրբից հիմա, հա։ Ոչ, 10 տարի։ Բայց 20 տարի։ 20 տարի է շինած, լավ չեմ գնաց։ Քանի տարի է, որ սարքել ես։ Եթե հարցեր չունենք, 14-րդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ, Որպես ինքնակամ ճանաչում։ Դեմ, ձեռնպահ, պիտի մեկնարան դիրքորոշումը չտեսնեմ։ Հիմա չէ, չունի։ Անցնենք օրակարգի 15-րդ հարցին, զեկուցող Արարատ Գաբրիելյան, խնդրեմ, պարոն Գաբրիելյան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն Նոյեմբերյան համայնքի քաղաք Նոյեմբերյան Բրդերյան փողոց 749 ավտոտնակ հասցեում գտնվող բնակավայրերի բնակելի կառուցապատման հողամասը և հողամասում գտնվող կառույցը ավտոտնակ օրինականացնելու և համայնքային սեփականություն Ես էլ եմ։ Ես էլ եմ մտածում, որպեսզի Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, շարունակեք։ Կառույցը ավտոտնակ օրինականացնելուց և համայնքային սեփականություն ճանաչելուց հետո ուղղակի վաճառքով օտարելու կամ վարձակալությամբ տրամադրելու համար, համաձայն ԿՀ կառավարության 2006 թվականի 912 որոշմամբ սահմանված կարգի։ Որքան է գագոյի տարածքը, որքան է գագոյի տարածքը։ Եթե հարցեր չունենք, պարզ է, դրենք քվեարկության 15-րդ հարցը, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 16-րդ հարցին։ Զեկուցող Արարատ Գաբրիելյան։ Խնդրեմ, պարոն Գաբրիելյան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն Նոյեմբերյան համայնքի քաղաք Նոյեմբերյան Զորավար Անդրանիկի փողոց 7/18 ավտոտնակ հասցեում գտնվող բնակավայրերի բնակելի կառուցապատման հողամասի և գտնվող կառույցը օրինականացնելուց և համայնքային սեփականություն ճանաչելուց հետո ուղղակի վաճառքով օտարելու կամ վարձակալությամբ տրամադրելու համար։ Եթե հարցեր չկա, 16-րդ հարցը դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 17-րդ հարցին։ Զեկուցող Արարատ Գաբրիելյան, խնդրեմ, պարոն Գաբրիելյան։ Առաջարկում ենք տալ համաձայնություն Բարեկամավան գյուղի առաջին փողոց 9-րդ նրբանցքի 14-րդ և 15-րդ փակուղիները փոխարինել և տրամադրել համապատասխանաբար գյուղ Բարեկամավան առաջին փողոց 9-րդ նրբանցք առաջին և երկրորդ փակուղի հասցեները։ Երևի թե հարցեր չկա, դնենք քվեարկության։ Այո, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չունենք։ Շնորհակալություն, անցնենք օրակարգի 18-րդ հարցին, Նոյեմբերյան համայնքի ավագանու հերթական նիստի գումարման օր սահմանել 25 թվականի մայիսի 30-ը։ Եթե հարցեր չկա, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն։ Անցնենք 19-րդ հարցին, խնդրեմ, պարոն Թամազյան, ներկայացրեք։ Մեկ էլ չհասկացա, քանի մետրի մասին է։ 100 մետրի մասին է։ 100 մետր։ Եթե հարցեր չունենք, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չկա, հայտարարում